Առաջին հերթին ուզում եմ ձեր բոլորին ողջունել ի սրտե։ Երկրորդ, եկել եմ այստեղ ձեզ ասելու մեր ծրագիրը, մեր գործը, մեր նպատակը, մեր ցանկությունը։ Ես այս հողու ջրում մեծացած մարդ եմ, սովորական աշխատող ընտանիքից, կայացել եմ, հասել եմ, արել եմ, հնարավորության սահմանում ինչ որ իմ հնարավորություն սահմանում եղել է, միշտ իմ ազգի պատիվը բարձ եմ պահել, իմ ժողովրդին օգնել եմ, բայց այսօր օգնելով երկիր չես կառուցի։ Այսօր հիմնական նպատակը, որ ծրագիրը կազմել ենք ու որոշ մեթոդներ փոխել ենք, ոչ թե կաբինետում նստած գրել են, այլ լիարժեք շփվել ենք ժողովրդի հետ, հարց են արել տարբեր ոլորտների մարդկանց հետ, որ այդ ոլորտով ապրում են, եւ այդ ծրագիրը կազմել ենք եւ դրանց լուծումները։ Ժողովուրդ ջան, անգիր գիտեմ, ծանոթանալով, շփվելով, որ այսօր մեր ժողովրդին ինչ է պետք, որ այսօր հարկավոր է անհրաժեշտ խնդիրները կարգավորել, մարդիկ ոչ թե այսօր մեկը մեկի վրա ցեխաշպրտը, մեկը մեկին վիրավորում է, հայհոյում է, ժողովուրդը օգնել է, ժողովրդին դա պետք չի, ժողովուրդը ուզում է, որ իր մասին մտածող լինի, մատից փուշ անի, եւ այսօր նայելով, ասենք, թե ես նոր գալիս էի, նայում էի, հետևում էի, որ ասենք, թե արել ենք, զարգացրել ենք, ծաղկացրել ենք, ժողովուրդ ջան, 8 տարի է, ասեք մի բան, որ արվել է։ Ես նույնպես, ասենք, թե որը անհրաժեշտ տեղ է հեղափոխության, որ կանգնել եմ ժողովրդի կողքին եւ հարցրել եմ ում եք ուզում։ Ասել են Նիկոլ Փաշինյանին, հրապարակում ենք եղել։ Բայց իր ասածներից ոչ մեկը այսօր իրականություն չի դառնում։ Այսօր նայելով իրոք քարոզարշավը, թող մի բան ասեն, որ եղել է։ Դպրոց ենք սարքել, ասֆալտ ենք արել։ Եղբայր ջան, այսօր գյուղերը դատարկվում է։ Եթե կար 800 երեխա սովորում էր, հիմա 300-ն է սովորում, 200։ Պայման հնարավորություն չկա, հեռանում են գյուղերից, քանդվում, աշխատատեղ չկա։ Թող ասեն, բացի դպրոց սարքելուց, որ դպրոցը 1000 երեխա կար, ասում են պակասել է։ Ճանապարհը սարքում են, նորից գարունը սարքում են, նորից ինչ են արել ժողովրդի համար։ Աշխատավարձ բարձրացել է, աշխատատեղ եղել է։ Ղարաբաղը հանձնել ենք, էլի հանձնում ենք, էլի պետք է հանձնենք։ Ես դրա համար ասում եմ, այսօր հիմնական անհնարին ոչինչ չկա, ժողովուրդ ջան։ Եվրոպայից եկան, Եվրոպա, Եվրոպա։ Ինչ արե Եվրոպան։ Օդի մեջ դատարկ-դատարկ խոսեցին, գնացին։ Որ պետք է գումարներ տան, թե երբ են տալու, Եվրոպան իրա գլուխը չի կարող պահել, ձեր ցավը տանեմ։ Այսօր ընդ տնտեսությունը քանդվում է, չեն կարող որ մի հարց կարգավորեն, չեն կարող տիրապետեն։ Այսօր մեր երկրին, որ մենք ներկայացել ենք, ունենք լավ թիմ, ունենք ծրագիր, ունենք փորձ, ունենք ծանոթություն, ունենք ցանկություն, որ դա կարանք մենք կյանքի կոչենք, անմիջապես իրականացնենք, որ եղած գումարները ճիշտ նպատակին ծառայի, որ մարդիկ դա զգան, որ այսօր 8 միլիարդ ծախսվել է, 8 ամեն տարի 1 միլիարդ, եւ ոչ մի բան չի փոխվի իրական կյանքում։ Գործատեղ եղել, աշխատատեղ եղել, զարգացումը, ոչ մի բան էլ չի եղել։ Այսօր հիմնական միայն դատարկ-դատարկ խոսքեր են, ասելով երկիրը զարգացել, ծաղկացել։ Մտի բոլոր տեղերը նայ, մարդկանց նայ, վարկեր, տուրքեր, տուժեր, գույք հարկ ավելացնել ու ոչ մի բան։ Ճիշտ գումարը նպատակային պետք է ծախսվի։ Ասում եմ մեր ծրագրում, որ ինչ ասել ենք այսքան ժամանակ, որից է մեկը չի լսել, որ ես բան ասեմ ու իմ ասածը չանեմ։ Լիարժեք պատրաստ ենք անելու։ Այսօր պետք է հիմնական առողջապահությունը անվճար լինի։ Կրթությունը պետք է անվճար լինի, դա պարտադիր։ Ոնց որ ասենք, թե հիմա Վրաստանում է։ Այդ հարցը թե չէ հիմա մի հատ օգնություն դրեցին, հիմա մի հատ պետպատվեր կատարեցին ու գնաց։ Ընտրությունից հետո թե ինչ ելելու ոչ մեկը չգիտի։ Ես ասում եմ, կան հարցեր, որ պետք է կարգավորվի, որ մեծ խոշոր ներդրումներ պետք է կատարվի, ինչ որ մի 10-20 հատ գործարան 120 մարդ աշխատելով դա խնդիր չի լուծելու։ Հարկավոր է խոշոր ներդրումային ծրագիր լինի, խաղաղություն պետք է լինի, խաղաղությունը ոչ թե Ալիևի հետ պայմանավորվեն, բանավոր պայմանավորվեն, գրավոր ցույց տվեք, թող ցույց տան մի հատ, տպեն, ժողովրդին ցույց տան, ո՞րն է խաղաղությունը։ Այսօր մեր, ասենք թե տղաները, զինվորները գերի են, նախագահները գերի են, գեներալները գերի են ու մենք խաղաղություն ենք բերել։ Ամբողջ սահմանի վրա Ադրբեջանի զորքեր նստած, թելադրանքով մենք այդ բանի պես ապրում ենք, որ երբ ինչ պետք է ասեն, ինչ պահանջ դնեն, կատարենք, եթե չէ պատերազմ։ Ասում են, տես բան չի եղել։ Ես ասեմ, 2025 թվի դեկտեմբերի 25-ին կա, ամեն ինչն էլ կա, որ Ալիևը ասում է, որ արագացրեք, իմ ժողովուրդը պետք է գա բնակվի։ Տանկերով չեն գալու, գալ են ավտոբուսներով, բայց եթե հանկարծ մեկին նեղացեցիք, զորքը բերելու եմ շարեմ, որը դա ինքնին ժողովուրդ ջան, ես ասեմ, ես այս երկրում ծնվել մեծացել եմ, այս երկիրը սիրում եմ, ինչ որ արել եմ իմ երկրի համար, բոլորդ էլ լսել եք, տեսել եք, որ ոլորտը, միայն մի ոլորտ սպորտն եմ վերցրել, որ ասենք թե 8 տարի մեդալ չեղել, սպորտսմեն չեղել, սա գնացել է։ Այսօր միակ ոլորտն է երկրում, որ կարաս հպարտանաս, ասես, բայց էլի իմ ուզածով չի, որ բոլոր գյուղերում սպորտ դպրոց պետք է լինի, որ երեխան փողոցից կտրվի։ Դպրոց եք սարքել գյուղերում, ասենք սպորտ դպրոց, որ երեխան փողոցից կտրվի, որ առողջ սերունդ ունենան։ Առաջնայինը, ես ասեմ, դպրոց են կառուցել, լավ են արել, իհարկե անհրաժեշտ է, բայց հիմնականում պետք է լիարժեք ճիշտ օգտագործվի գումարները։ Բացի դրանից պետք է լինի մի հատ համաներում, 10 տարի համաներում չկա։ Ամբողջ կալանավայրերում լիքն են, տեղ չկա, տներում, մի հատ հնարավորություն տվեք։ Այսօր ասենք թե ի նշան մեր ազգային վերածնունդի, ներքին հաշտության, համերաշխության մինչև 10 տարի մարդկանց ներում շնորհեք։ Մարդը սխալվել է, բաց թողում ա եղել։ Թող այդ մարդը գնա իր ընտանիք, արդեն ինքը իր մաշկի վրա հասկացած կլինի։ Մարդը մեկ անգամ ձեր մի հատ բարի քայլ կատարեք, հնարավորություն տվեք։ Այլ ով խանգարում է միանգամից անմիջապես նստեցնել, հեռացնել, վախենան ով հակառակ ընտրեց, լավ չի կարելի։ Մարդ են։ Հիմնական խնդիրը ժողովուրդ ջան, ինչ որ կարանք անեմ, կարամ անեմ, ասել եմ։ Տվեք, պահանջեք։ Ոչ գումարի կարիք ունեմ, ոչ փողի կարիք ունեմ, ոչ էլ ծանոթ բարեկամով ուղղորդվում եմ։ Ուղղորդվում եմ, կա մարդը կուսակցական պատկանելությունը կապ չունի։ Ստեղ հավաքվածներից կարող է տարբեր կուսակցություններից մարդիկ կան։ Կապ չունի կուսակցությունը։ Մարդը կարանի, տիրապետում է, ոլորտից հասկանում է, իր կյանքում արդյունք է ցույց տվել։ Խնդիր չկա։ Մենք պետք է գտնենք, խնդրենք, որ այդ պաշտոնին ինքը լինի, կարողանա ոտի կանգնեցնի։ Անհնարին ոչինչ չկա, ժողովուրդ, ինչ ճիշտ հասկացեք։ Գումարները ճիշտ նպատակային պետք է ծախսվի։ Ասում եմ, Ծառուկյանը ոչ փողի կարիք ունի, ոչ ճանաչման, ամեն ինչ հետևողական ենք լինել, որ գումարները ճիշտ նպատակին ծախսվի եւ ոչ թե անփորձ մարդիկ ենք բերել դնենք, որ կյանքում չեն աշխատել։ 50 տարի 100 ռուբլի չի վաստակել եւ քարը քարին չի դրել։ Այսօր ոլորտ ա ղեկավարում, մեծ-մեծ էլ դատարկ-դատարկ խոսում են։ Մարդը պետք է ապրած ունենա, արած ունենա, որ կարողանաս նայել, այո, մարդը ինչ ասել է, ձեռը որտեղ գցել է, զարգացել է, ծաղկացել է, իր երկրի պատիվն էլ բարձր է պահել։ Այնպես որ որոշողը դուք եք, ձեր ցավը տանեմ։ Էլի ես ձեր Ծառուկյանն եմ։ Կտակ կպահանջեք, օր-օրի կզգաք փոփոխություններ, զարգացումներ։ Չեք տա, էլի ձեր ցավը տանեմ, դուք եք ապրելու, ձեր երեխեն է ապրելու։ Որոշողը դուք եք, եղբայր, էլի ես ձեր Ծառուկյանն եմ։ Այնպես որ ասում եմ, ունենք ծրագրի կետերը, ունենք ծրագիրը կազմած, ունենք շատ պատրաստված մարդիկ, համակիրներ, որոնք եկել են, ցանկանում են ոչ թե պաշտոն, այլ ասում եմ, մեր համար պաշտոնը կարևոր չի, պետությունն է կարևոր։ Ոչ թե մեր համար մանդատը կարևոր չի, այլ հիմնական կարևորը արդյունքը։